Եթե անգամ իմպիչմենտի հարցը խորհրդարան մտնի, վարչապետի թիմակիցները նրան թիկունքից չեն հարվածի։ ԿՊԱ-ականները վստահեցնում են, կգրվի արկեն դեմ, միաձայն ու անվերապահ։ Հանդիպել եմ անկախ պատգամավոր պարոն Իշխան Զաքարյանի հետ։ Եվ վերջինս, սիրելի ժողովուրդ, չի մերժել։ Այո, չի մերժի։ Բայց կտա։ Կստորագրի արդյոք վարչապետյան վստահության դիմումի տակ պատիվ ունեմ խմբակցությունից դուրս եկած, բայց մանդատը պահած Իշխան Զաքարյանը, հարցը հետաքրքիր է նաև իշխող մեծամասնությանը, զրույց քննարկում չեն ունեցել, ասում են ԿՊԱ-ականները։ Իշխանությունը տեղի կտա, եթե այդպիսի պահանջ տնի քաղաքացիների գերիշխող մեծամասնությունը։ Փաշինյանի թիմակիցը այժմ նման օրակարգ առավել ևս հրապարակում անհաշվելի բազմություն չի տեսնում։ Կստացի այդ մեր բանը, մեր ֆոտոշոպերն էլ մինչև վիդեոյի մեջ դրել էին, ընդ դեմ արդի կային տեսակ, բայց կողքս նստած էին, այդ պահին չգիտեմ ոնց տեղ էին հայտնված։ Գրիգորյանը Բագրատ Սրբազանից կամ նրա թիմակիցներից սուրճի հրավեր չի ստացել, վստահ է նման առաջարկ չի էլ լինելու։ Իրաց մեջ այդպես դուխով մարդ չկա, որ ինձ կարենա հրավիրի սուրճի, որովհետև ասեմ ինչու, որովհետև իրանք ինչ ասես ասել են, անիծել են։ Բագրատ Սրբազանի հետ սուրճ եմ խմել, հացել եմ կերել, մենք բավականին մտերիմ հարաբերություններ ենք ունեցել։ Բարիկատների տարբեր կողմերում հայտնված Տավուշցիների մտերմիկ շփումը դադարել է վերջերս։ Խալումյանը երբեք չի նկատել, որ բարձրաստիճան հոգևորականը ներկայացնի երրորդ երկրի շահը։ Սրբազանի հետ աղուհաց կիսած ԿՊԱ-ականը հանրահավաքներին հետևում է, ուշադիր է նաև ելույթներին, տեսածն ու լսածը արձանագրում են մեկ բան։ Մարում այդ շարժումը, հավաքի մարդաշատությունից, մարդկանց տրամադրվածությունից, հետո այդ մարդիկ եկել էին, որ առաջորդ հրապարակում սահմանագծման և սահմանազատման մասին տեղեկություն իմանան, բայց այդ բառը նույնիսկ հարթակում երևի չհնչեց։ ԿՊԱ-ական մեկ այլ պատգամավոր շարժման արձագանքել է Սլովակիայից։ Հասմիկ Հակոբյանը գրել է, որ աղբամանները նետվելու ցուցարարներին ուղված կոչով գրառումը ֆեյք է, բայց իր ոչ ֆեյք գրառման մեջ նույնպես աղբային թեմատիկան չի շրջանցել։ Եթե աղբաման ինքնանետվելու ցանկություն ունեք, ես իհարկե չեմ կարող ձեզ հակառակում համոզել, բայց ամեն դեպքում խորհուրդ չեմ տա, գրել է պատգամավորը։ Սևակ Վարդումյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն,